Երևանի պետական համալսարանի ուսանողական խորհուրդը արդեն երկրորդ օրն է Արցախ ուղարկելու համար հավաքագրում է առաջին անհրաժեշտության պարագաներ։ Վաղ առավոտից մինչև ուշ-գիշեր ուսանողները դասավորում տեղավորում են իրերը արկղերի մեջ։ Ունենք դեղորայք, ունենք քաղցրավենիքներ, ունենք ջուր, որն ամենակարևորն է, ունենք պահածոներ, նաև ալյուր։ Այսքան հավաքվել է մոտ 4-5 ժամվա ընթացքում։ Հավաքագրված պաշարի մեջ ասում են գերակշողը տնական մթերքներն են։ Ջեմեր, պահածոներ, հիմնականում տնական ենք աշխատում, որ լինի, տուշոնկաներ ունենք, խտացրած կաթ եւ այլն, ու քաղցրավենիք ամենաշատը։ Առաջիկայում ուսանողները նաև կսկսեն հավաքագրել տաք հագուստ, իսկ մինչ այդ լիուլի արկղերը մերձին որդերին կհասնեն պետհամալսարանի միջոցով։